Բիզնես Հայապատում հաղորդաշարն ենք սկսում Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում։ Մեր հյուրն է Գուսան Հայկազունը։ Բարև ձեզ Գուսան, ուրախ եմ, որ մեզ հյուրընկալեցիք։ Ձեր երկերով մի ամբողջ սերունդ է դաստիարակվել եւ մի ամբողջ արցախյան պատերազմ անցավ այդ երկերի ներքո։ Մի փոքր կներկայացնեք, ինչպես մտաք երկարվեստ։ Ուրեմն ողջունում եմ ձեզ, շատ ուրախ եմ նման ծրագրի համար, հպարտ եմ նաև մասնակցությանս համար։ Ուրեմն իմ մեջ ես այսօր, երբ որ հանրապետությունում տիրող այդ վիճակը տեսնում եմ, այս երեխաները դպրոցական սենց ոտքի են եղել, հիշում եմ իմ դպրոցական տարիքը, իմ մեջ հայրենասիրությունը սերմանվեց 14 տարեկան հասակում 65 թվականին, երբ սկսվեց առաջի լուրջ շարժումը հողերի պահանջի 65 թվականին, և ուրախանում եմ այս երեխաները արդեն հայրենասեր մտնում մեջ հայրենասիրությունը։ Ես մասնայությամբ շինարար ինժիներ եմ եղել, աշխատել եմ շինարարությամբ, երկրացան հետ ընդհանրապես առնություն չեմ ունեցել, բայց 88 թվականին հենց առաջի օրը, երբ ամբողջ ազգը ոտքեր կանգնել եւ վանկարկում էր հայեր, միացեք, հայեր, միացեք, իմեջ դա մի տեսակ ծնվելու գաղափար առաջացավ, որ սա երգ է, հայր միացեք երգ է, պարզապես պետք է մի փոքր մշակել եւ երգի ձևով տալ։ Եվ շատ կարճ ժամանակում, հենց շարժման առաջի օրերին փաստորեն երգը ծնվեց, հայր միացեքը, հիշողությամբ, որտեղ ես նվագել էլ չգիտեմ, ամբողջ մտքով եմ գրել, ու ծնվեց հայր միացեք երգը, առաջի անգամ կատարվեց այն մայիսի 17-ին Ազատության հրապարակում Երևան, եւ շատ արագ տարածվեց ու դարձավ շատ կար ժամանակում համազգային երգ եւ բոլոր երգում են, եւ այդ կոչը, այդ հայերի դարձավ միասնության կոչ, արցախյան շարժման հիմն դարձավ եւ մինչեւ այսօր երգվում է։ Ես շատ ցավ եմ զգում, որ 30 տարի հետո նորից այդ երգի հայերի միասնության կոչ ենք անում։ 30 տարի արդեն շատ հարցեր պետք է լուծվածնային եւ դրա կարիքը այսօր չզգացվեր, բայց այսօր նորից հնչում է այդ երգը, նորից դրա կարիքը, հայերի միասնության կարիքը զգացում։ Գուսան, դուք Արցախյան ազատամարտում ձեր դերակատարությունը ունեցել եք, մասնակցություն ունեցել եք, մի փոքր այդ մասին ներկայացրեք, նաև Գետաշեն երգի հետ կապված, գիտեմ, հետաքրքիր պատմություն կա, դա էլ պատմեք մեզ։ Գետաշեն երգի հետ կապված տասնյակ պատմություններ կան, իրական պատմություններ, ես կարող եմ մի երկուսը պատմել, ընդհանրը ոնց է ծնվել երգը։ 90 թվականին մենք թռնում էինք, մեր ջոկատ Արտաշատի պետք է թռներ Գետաշենը պաշտպանելու համար, ուղաթիռ էինք բարձանում, արդեն զենք զրահակած, եւ իմ հրամանատարը Լայեր Սաղաթելյանը, համբարձում Ասատրյանը, վերջը այդ ինձ ստիպեցին, որ ուղաթիռից իջնեմ, որտեւ ասին՝ դու ափսոս ես, մի քոր դյուլակը կպնի քեզ, ավելի լավ դու մնա Գետաշենի մասին երգերի։ Նեղացա, բայց իջա, եւ 3 օր 4 օրում ծնվեց այդ երգը, որը 30 տարի ամենասիրված, ամենաշատ կատարվող երգերից մեկն է, եւ 4-5-րդ օրը ես երգը արդեն պատրաստ թռա մեր ընկերների մոտ, միացա իմ ջոկատին, եւ առաջի երգը, առաջի անգամ Գետաշենը ես երգել եմ Գետաշենը մեր ջոկատով։ Հետարքիր բան պատմեմ, ուրեմն 92 թվականին, երբ Շահումյանի շրջանը, Գետաշեն ենթաշրջանով անով դատարկում էր Գյուլիստանը, դատարկում էր, ուրեմն ժողովուրդը արդեն գաղթվում էր, սովետական բանակը գործող օպերացիայի ժամանակ ժողովուրդը գաղթում էր դեպի բան Մարտակերտ, որից հետո պետք է հասնեին Ստեփանակերտ, ուրեմն մի անտառում, այդ միջանտյալ Մարտակերտ եւ Շահումյան անտառ միջանտյալ մասում, խիտ անտառում, ուրեմն մեր ջոկատներից մեկը կը Արամայիս Մկրտչյանի գլխավորությամբ հսկում է այդ ժողովրդի բանը, այդ անվտանգ անցում է այդ մասից, եւ դիշերը բանը զինվորներից լսում են, որ անտառում երեխաների լացի ձայն է գալի, ընդ որում հայ երեխաների, որտեղ խոսերը լսում են, բան գալիս, ասում են հրամանատար, բանում անտառում հայ երեխաներ կա,
ու ամբողջ ճոկատը ծրում է անտառով մեկ, կանչեք, թեք, այդ երեխաներին հանեք, ինչքան ձայն են տալի, ինչ անում են, ոչ մի ձայն չի լսվում, իսկ անտառը շատ խիտ թփուտներով խիտ անտառ է լինում և հնարավոր չէ, որտեղ նրանք երեխաները ձայն չեն հանում, որտեղ վախենում են, որ ասենք թուրքերը կարողա կանչում են հայերեն, ու գալիս ասում են, որ ոչ մի ձայն արձագանք չկա, և հրամանատարը հետարքիր որոշումը կայացնում, շարում ամբողջ իր ջոկատը, ու ասում են Գետաշենը երգեք, ջոկատը Գետաշենը երգում է, թուրքի ջոկատը չէր կարա, և այդ երգը, երբ որ տարածում անտառով մեկ, մի 80 անց ծերունի մի փոանի հրացանը ձեռքին, և հետևից 43 թե ինչքան երեխա, որ սոված, տկլոր, այտենց դուրս են գալի թփուտներից ու փրկվում այդ երգի շնորհիվ նաև։ Կուսան, իսկ դուք հավատում եք, որ ձեր ստեղծած երգը այդքան հզոր ուժ կարող է ունենալ, ասենք հայեր միացեքը չկա Հայաստանում և աշխարհասփյուռ հայության մեջ մեկը, որ չիմանա այդ երգը։ Գիտեք, նախ ասեմ, որ նորից ասեմ, ես երաժիշտ չեմ, երգի հետ ոչ մի կապ չունեմ, չեմ սովորել ոչ մի բան, բայց հավանաբար ինձ տրված էր, վերևից տրված էր այդ բանը, առիթ էր պետք, որ ծնվելույ, հետո երբ որ դու ինքդ տենց ես մտածում, ինքդ պայքարի մեջ ես, ինքդ պատերազմի մեջ ես, քո գրածը շուտ է տեղ հասնում ու ճիշտ է, տեսեք երգեր կան, որ նստում սարքում են, գրում են, այսօր կարան նստեն 30 տարի առաջվա արցախյան պատերազմի մասին երգ գրեն, սա չի կարող այդ ժամանակ, հենց պատերազմի ժամանակ գրված երգին նմանվել, հետո հոգով եմ ապրել ես դրանք, բացի այդ, ինչից այն երգերը շուտ սիրվում և ընկալում, որտև ես գրում եմ հասարակ, պարս, ժողովրդի լեզվով եմ գրում, և հավանաբար դա է պատճառը։ Իսկ այսօր ինչպես են երգերը ծնվում, չկա պատերազմ, կա ինչ-որ ոգևորիչ այլ հանգամանքներ, հայրենիքը կամ չգիտեմ, որն է այսօր երգ ստեղծելու ակունքը։ Ուրեմն ինձ համար միշտ էլ ակունքը կա, որտև ես ազդի համար սրտացավ եմ, ազդի համար, իսկ մենք շատ խնդիրներ ունենք լուծելու, մենք ունենք Արևմտյան Հայաստան, կորուսյալ երկիր ունենք, Նախիջևան, Գետաշեն, մենք ունենք Սփյուռք, և մենք ունենք այսօր Հայաստանում այս վիճակը, այդ կոռումպացված վիճակը, որից սպրծնելա պետք, և չէր կարող իմ մոտ նոր երգեր ծնվեին։ Այո, ընդամենը մի 10-15 օր առաջ իմ վերջի երգերից մեկը դեպի Սասուն, որը երգում է, համատեղ երգում են Գառնիկ Սարգսյանը և Ձախարութը, կա դրա տեսագրությունը, կլիպը, համացանցում կա, եթե մտեք Գուսան Հայկազուն դեպի Սասուն, հրաշք երգա, ես չեմ կարող չգրել, այսօր ես գրում եմ նաև մեր այս վիճակի մասին, խրատական, կոչ երգա, որով կոչ եմ անում մեր իշխանավորներին, մեր օլիգարխներին, մեր այդ որոշ թալանչիների, որ հերիքա վերջ տվեք, ես ինչ եք անում, քանդում եք երգիրը, այսինքն գրելու թեմա միշտ էլ կա։ Գուսան, դուք խոսեցիք, որ դուք երգով կոչ եք հղում մարդկանց, որպեսզի ինչ-որ գործողություններ անեն, այսինքն արդարություն հաստատվի, հայրենասիրությունը ավելանա, այսինքն երգի գաղափարը դա պետք է լինի, ոչ թե ինքնանպատակ պետք է այն լինի։ Ուրեմն ինձ համար, իհարկե, ինձ համար երգ գրելը հետևյալն է, նախ ավելի կարևոր է ինձ համար ասածդ, միտքդ, ինչ ես ասում, այսինքն ամեն բառը, ամեն տառը ինձ համար նշանակություն ունի, երգի տեքստը կարևոր է ինձ համար, որից հետո երաժշտությունը, իհարկե երաժշտությունը պետք է համարժեք լինի տեքստին, բայց ասելիքն է շատ կարևոր, այո, նաև հիմա վերջերս ես համացանցում կա իմ անունից, ես եմ կատարել մի հատ վեր, որ վերջ տվեք տղերք, ես ինչ եք անում, դիմել եմ մեր իշխանավորներին, հրաշալի երգ, խրատ եմ, ես պարտավոր եմ խրատելու, կոչ անելու, վերջ տվեք, ես ինչ եք անում, քանդում եք երգիրը, և այդ երգը ես գրել եմ, ասենք հնչելա ամիս ու կես, երկու ամիս առաջ, այսօր տեսնում ենք արձագանքը այդ երգի, նույն բան ես ասում եմ երկու երեք ամիս առաջ, որ վերջ տվեք։ Իսկ ապրիլյան քառորդյա պատերազմից դեռ շատ երկար չի էլ անցել, հետքերը մինչ այսօր էլ մենք զգում ենք բոլորս, այդ օրերին դուք ինչ ապրեցիք, արդյոք ծնվեցին երգեր։ Ուրեմն քառորդյա պատերազմի հենց առաջի պահին ես կապվեցի Արցախ նախագահի խորհրդական ընկերոջս հետ,
բանի Արցախի նախագահի ու ասեցի, որ խումբս պատրաստ է գալու, ասեցի, եթե կարիք էլի կզանգեմ, բայց իրոք խումբ տանելու տեղ չէր, բան չէր, ես ինքս չգնացի, որտեղ դա երիտասարդները պիտի անեն, մենք պետք չի, որ անիմաստ գնանք արյուն տանք, թափենք, իմ ընկերները գնում էին ամեն մեկը, քաշը 100 կիլոյանոց շնչել չեն կարում, սրտի գիրահատություններ, ասում էի, ուր եք գնում, ավելորդ դուք բեռ եք դառնալու, այսինքն պետք չի, որ ամբողջ ազգը գնա, ամեն մեկն իր գործ անի, ես քառորդյային նվիրված մի քանի երգեր ունեմ, ձայնագրված, տեսագրված նույնիսկ, նույնիսկ քառորդյայի զոհված տղաների մասին ունեմ, ես վերջերս նոր գիրք եմ հրատարակել, այդ գրքում մի քանի հատ գոնե կա քառորդյային նվիրված. Ես շատ էի տխրում, որ մեր սերունդը խեղճացած է, մի տեսակ ստրկական այդ բանը ազդելավրեն ու չի արթնանում, և մի քանի ամիս առաջ, մի տարի առաջ ես մի քառատող էի գրել, որ արթնացավ խորքնից, ազգը մեր խորքնից, կազատենք երկիրը և այլն, ուրեմ, հիմա որ տեսում եմ, հրաշք է մեր սերունդը, հրաշք երեխաներ ունենք, արթնացել է, սերունդն արթնացել է, սենց են դասիրակում, սենց պիտի դասիրակ, հրաշք երեխաներ ունենք, ես հետևում եմ, ասենք 20 օրա մի ամիսը ինչ ա կատարում Երևանում, մի հատ անկարգ պահ, երեխա չկա, մի հատ սխալ քայլանող չկա, բոլորը գիտեն ինչ պիտի անեն, ու իմ ազգը, իմ ժողովուրդը իմ աշտին բարձացավ, ես ինչ կարգապահ, ես ինչ լավ ժողովուրդ ենք, ես ինչ խելացի ազգ ենք, ընդամենը պետք է այս ազգին լավ ղեկավարել. Այսինքն Զարթոնքը ցույց տվեց, որ այս սերունդը ոչ թե կորուսյալ սերունդ է, այլ հենց ապրեցնող սերունդն է։ Այո, ես սերունդ ամեն ինչ կանի, ուրեմ ես միշտ անհանգիստ եմ եղել, գրքումս էլ իմ երգերում էլ կա մտահոգություն, որ վաղը մյուս օր մոտ ապագայում Թուրքիան մասնատվելու է միանշանակ, բոլորը գիտեն, ես էլ համոզված եմ, և մենք պահը գալու է, որ մենք կարողանանք մեր կորցրած երկիրը հետ գրավել, հետ վերցնել, բայց միշտ ասել եմ, պիտի պատրաստ լինենք դրան մենք, եթե պատրաստ չեղանք, այս վիճակով մենք հակառակը էլի կմնանք լացողի դերում, խղճած, որ մեզ խղճան մեր հողերը մեզ տան, բայց այդպես չի լինում, ուժեղին են հարգում, թույլին չեն հարգում, իսկ այսօրվա սերունդի այդ արթնացում, այդ Զարթոնքը արդեն հույսաներ շնչում, որ այս երեխեքը շատ բան կանեն, մեզանից լավն են սրանք։ Եվ վերջերս դուք հայտարարությամբ հանդես եկաք, որ ձեր երգերը, մասնավորապես Հայեր Միացեքը, ինչ-որ բարեր են փոխում երգերի մեջ, կատարողները, դրա մասին ինչ կասեք։ Ուրեմն խոսքը Հայեր Միացեքին չի վերաբերվել, բայց նաև հայեր, որտեղ բոլոր երգերից մեջ կա սխալ կատարումներ բարերի, դեռ երաժշտությունը ոչինչ, ամեն երգիչ իր ոճը ունի, երգում են, բայց բարերի փոխելը ես շատ ծանր եմ տանում, իսկ շատ ծանր եմ տանում, պիտի գնանք վաղ թե ուշ երգի փոփոխությունը, երբ որ բացի են, որ դարձնում են մի տեսակ լոլոյի նման քրդական ինչ-որ բան են դարձնում երգիչները, այդ ոչինչ, բայց մի ամբողջ տուն փոխել, բարեր փոխել մեջը, որ երգիչը ինձ ձևի ուզում երգում է, չի կարելի դես բան, ես վիրավորել եմ երգիչներին, հեղինակավոր կատարողներին ընդվորում, ներեղություն են խնդրել, նորից եմ դիմել, մի անգամ դատարան եմ փորձել տալ, եկել խնդրել եմ, որ էլ չեն քանի, բայց նորից երգում են, ես չեմ կարող դրա դեմ առնել, գիտեք ինչ է կատարում, մի ամբողջ տուն ասենք ես երգում եմ, երրորդ տունը, դրա համար պայքար է պետք, ուրիշ ճամփա չեմ տեսնում, սրով խլված հողը երբեք տիրոջը չեն նվիրում, ուժն է հարգի լավ իմացեք թույլ ազգերին, չեն սիրում, հրով լինի, սրով լինի, պիտի գնանք վաղթի, ուչ այս տունը երգելու փոխարեն երգում են, հայ զավակեմ, հավատում եմ, իմ երկիրը կտեսնեմ, յաթաղանի լեզուն կտրող, ես իմ ինչը ես չտեսնեմ, իմ թորները ծորից ծորը, երկիչը գոնե չի մտածում, ես ինչ ասում, յաթաղանը թուրը ընդամենը, յաթաղանի լեզուն, որն է թրի լեզուն կտրել է, ինչ ա նշանակում, կամ էլի գեք գցում թորից թորի վրա,
100 տարի անցել, ծորից ծորի վրա է գցում, այսինքն մի 500 տարի հետո էլ ինչ է մնալու։ Ավելին, հայ զավակ եմ, իմ երկիրը հավատում եմ կտեսեմ, եթե երկիրը տեսնել անդամենը երկիչ քո նպատակը, $200-ը մուծի գնավ, տես արի, երկը միտք ունի, չի կարելի փչացնել։ Եվ այտենց ամենաճանաչված երկիչներն են տես երկում։ Եվ ես վերջերս բան արեցի, խնդրել եմ կազմակերպելու են մամուլը ասելիս, ես հայտարարեմ այդ մասին ու ասեմ, որ սրանից հետո ով երթես տալու եմ դատարան, ով սխալ երթես դատի եմ տալու, իմ ընկերներն են, իմ շրջապ, ով ուզում ա լինի, ինչ հեղինակություն ունեցող երթիչ կլինի, միևնույն ա, ես տալու եմ դատարան։ Իսկ Հայաստանում կա այդ հեղինակային իրավունքի ինստիտուտը գործում է։ Կա, ես այդ երթի հետ կապված մի 5 տարի առաջ տվեց հեղինակային իրավունքը, որում բավականին լավ կազմակերպություն է, շատ լուրջ, իրանք ունեն իրավաբաններ, իրանք կարող են զբաղվել, ու գործընթացը գնաց եկան, խնդրեցին ճանաչված շատ հեղինակավոր երկիշներ են անունը, չտան ոչինչ, ներեղություն են խնդրել 10 անգամ, բայց էլի նույնը անում են, հետո հանեցի այդ բանը, կա հեղինակային իրավունք կա։ Եվ եթե ես տամ հեղինակ, ընդ որում, երկիշները ինձ ոչ վճարում են, ոչ ես ուզում եմ երկերի համար, թող երթեն, բայց մաքուր երթեն, ցավներ տան։ Իսկ եթե ես տամ դատարան, հսկա գումարներ նաև ես բան կանեմ, որովհետև չի կարելի հեղինակին այտենց անտեսել, հեղինակային իրավունքը խախտել։ Գուսան ասացիք, որ ձեր գիրքն է լույս տեսել վերջերս, և որ երգերն են հիմնականում ընդգրկված, քանի երգ ունեք արդեն հրապարակված։ Ահա իմ երգարանը, Հայեր միացեք, Գուսան Հայկազուն։ Ուրեմն սա իմ երգերի մոտավորապես մի 70%-ն է, ընդ որում լավագույն մասն է։ Երգարանը շատ հպարտորեն ասեմ, որ նվիրված է իմ 5-րդ երեխայի, Անահիտի, մեկամյակին։ Հա, երգարանում իմ երգերն են Հայեր միացեքից սկսված։ Բոլոր երգերը Գետաշենն ա, պիտի գնանքը, մյուս, բոլորը եւ նոտաներով են, եւ նաեւ այդ երգերի հետ կապված պատմությունները կան։ Այի օրինակ ուզում եմ ես ձեզ մի վերջի երգերից մեկը, երկու տուն կարդամ, շատ հրաշալի երգի համացանցում կա իմ կատարման ընդ որում։ Պատմությունն էլ կարող եք մեզ պատմել երգի, եթե կա։ Իհարկե, կկարդամ նաև դա։ Ուրեմն, երկու տուն եմ կարդում, բայց ամբողջ տունը, նույն ամբողջ երգը դրան է վերաբերված, այս մեր վիճակի մասին։ Վերջ տվեք տղերք։ Ուրեմն, հարստությունն է ձեր ցավը, գիտեմ, լսեք հիմա ինձ, մի լավ բան ասեմ, տվեք ցավը ինձ, ես այն կտանեմ, պրծեք է ցավից, ձեր ցավը տանեմ։ Տեսակ ինչ եղավ մեր չքնաղ էր գրում, ամեն քարի տակ ոստի էր պահվում, ինչքան ոստի կար, բայց զենք չդարձավ, վերջում շներին այն բաժին հասավ։ Այսինքն սա կոչ է, սա խրատը, մեծի խրատը մեր իշխանավորներին, օլիգարխներին, որոնց համար իրանց առանձնատուն ավելի թանկ է, քան թե մեր հայրենիքը, ու քանդում են այս հայրենիքը, ու ասում եմ, վերջ տվեք, ես ինչ եք անում։ Եվ ասենք իմ մտորումները, կա նաև երգարանում երգնա, բոլոր երգերը սենց երգնա իր բանով, նոտայով, և ասենք մտորումները իմ, երբեմն ինքս ինձ խորանում է մեր պատմության ցավոտ երջերի մեջ, սկսած արշակունյաց վերջին հզոր արքաների տրդարդ մեծ արշակ երկրորդ պապ թագավոր, կյանքի ողբերգական Վախճանից մինչև Բագրատունյաց թագավորության կործանումը, թագավորություն, որն այնքան հարստություն է ունեցել, որ միայն Անի մայրաքաղաքում կառուցվել է 1001 հատ եկեղեցի, բերդեր կառուցելու ու բանակը զորացնելու փոխարեն։ Փակագծում, իդեպ այդ բոլոր եկեղեցիները այժմ համարվում են Թուրքիայի միջնադարյան մշակութային արժեքներ, և ոչ միայն դրանք։ Ես պատմաբան չեմ, բայց դիտեմ, որ Օսմանյան Թուրքիայի, Վրաստանի ու Բաքվի բանկային հարստությունների մի զգալի գուցե նաև մեծ մասը հայերին են պատկանել, բայց արդյունքում ազգը անպաշտպան ու ազգը կոտորվում էր։ Զարմանում եմ, թե պետականության պահպանման ու ամրապնդման ինչպիսի անփույթ վերաբերմունք է տիրել մեր ժողովրդի հոգում, և նման իրավիճակից հետո երկնային ինչ հզոր ուժերի բարյացական վերաբերմունքի շնորհիվ ու ինչ հրաշքով է, որ մենք դեռ կանք ու կա այս փոքրիկ հայրենիքը։
Եվ մեր պատմությունից դասեր չքաղելը նշանակում է վարվել նույն ձևով, ինչ մեր պապերն են արել դարեր շարունակ ու նորից վտանգի ենթարկել մեր այս փոքրիկ չքնաղ հայրենիքը։ Եվ այս խոսքը հենց վերաբերում է այս օրվանը, պատմությունից դասեր չեն քաղում։ Իդեպ գրքի մասին եթե կարելի է մի քանի բան ասեմ, գիրքը նաև վերջում դիսկն եմ տեղադրում, հա, եւ բանը ունեմ շատ նաեւ գրքում բավականին շատ սիրո երկեր, սիրո քնար, որտեւ ես այդ ժամանակ պատերազմի ժամանակ, շարժման ժամանակ եւ դրանից հետո միշտ ասել եմ, մի ձեռքով հայրենասիրականն եմ գրել, մի ձեռքով բանը սիրո երկեր։ Գուսան, իսկ այսօրվա սերնդին ինչ կմաղթեք։ Ինչ է հայրենիքը ինձ համար։ Ինչ է հայրենիքը ինձ համար։ Հայրենիքը չեն պաշտում, չեն սիրում, հայրենիքը պիտի պաշտել։ Մեծ ազդերը թող սիրեն իրենց հայրենիքը, բայց մենք պարտավոր ենք պաշտել մեր հայրենիքը։ Ինձ համար հայրենիքը, իմ հայրենիքը ամեն սարի մի քարն է, ամեն տեղ մի թուփն է, Հայաստանի բոլոր մասերում։ Ինձ համար հայրենիքը Կիլիկիան է, Նախիջևանն է, Գետաշենն է, Սասունն է, այդ իմ հայրենիքն է, եւ իմ տունը որտեղ էլ լինի, դա ինձ համար հայրենիք է, իմ տունն է։ Իսկ այդ ձևով պետք է դասիրակվի մեր երիտասարդությունը։ Երիտասարդությանը շատ սխալ են դասիրակում դպրոցներում։ Ուրեմն հետարտիր բան ասեմ ձեզ, ես տարվա ընթացքում տասնյակ, մի քանի տասնյակ դպրոցներում եմ լինում միջոցառումներ։ Այն դպրոցներում, որտեղ մանկավարժական կոլեկտիվը հայրենասիրական ազգային մտածելակերպ ունի, այդ դպրոցներում հրաշալի սերունդ է մեծանում, հրաշալի։ Բոլոր դպրոցներում պարտադիր պետք է հայրենասիրություն։ Ես չեմ էլ շատ տեղյակ չեմ, բայց համոզված եմ, որ օրինակ այս գրքերը, այս երգերը, իմ երգերը, որը սերունդ է դասիրակել, ոչ մեկը երևի չկա բանում այդ դպրոցական գրքերում, բայց ինչով են դասիրակվում այդ երեխաները։ Մենք մեր դեռևս սովետական միության ժամանակ մեր դպրոցներում, օրինակ մեր մեծերին, մեր մենք ասում էինք դպրոցում, բայց այսօր ինչ են ասում, եթե իմ երկերից մի բան չկա, չէ՞ որ դրանով սերունդ է դաստիրակվել։ Ես ուզում եմ ասեմ, որ մեզ պայծառ ապագա է սպասում, իսկապես պայծառ, նման սերունդ, նման երեխաներ, պարզապես պետք է մենք կարողանանք մեր հայրենիքը շենացնել, ծաղկացնել, հզորացնել։ Մենք ունենք բոլոր հնարավորությունները։ Շատ շնորհակալություն, մենք էլ ձեզ պես լավատես ենք։ Շնորհակալություն։ Այսօր այսքանը, հաջողություն, կհանդիպենք։